Սկսիր ինքնակրթվել։ Երեք քայլ։ Ինքնակրթության ճանապարհի առաջին քայլը հետևյալ հարցն է. Ի՞նչ եմ ես ուզում կյանքում։ Օրինակ, ուզում եմ լինել հարուստ, առողջ, երջանիկ, ճանաչված, վստահ։ Մենք չենք ինքնակրթվում աննպատակ։ Ինքնակրթությունը պետք է լուծի կոնկրետ խնդիր։ Երբ գիտես ինչ ես ուզում, պետք է այդ թեմայով շատ գիտելիք փնտրես։ Պետք է կարդաս գրքեր, հոդվածներ, դիտես տեսանյութեր։ Պետք է ընդամենը քո հարցը որոնես համացանցում։ Ինչպես դառնալ երջանիկ։ Երբ առաջին երկու քայլերն արել ես, կմնա ամենակարևոր երրորդը՝ հաստատակամությունը։ Մարդիկ սկսում են ինչ-որ բան անել, մի քանի անգամ փորձում են, հետո կիսատ են թողնում։ Մարդը սկսում է գիրք ընթերցել։ Ոգևորված ընթերցում է առաջինը, երկրորդը, երրորդը, բայց հետո գիրք ընթերցելը դառնում է անհամատեղելի նրա կենսակերպի հետ։ Մարդը սկսում է իրեն համոզել, որ դա այդքան էլ կարևոր չէ։ Ավելի կարևոր բաներ կան։ Եվ կիսատ է թողնում։ Իսկ ինքնակրթությունը չի կարելի կիսատ թողնել։ Այն անվերջ շարունակվող երևույթ է։